քիչ, ասում ենք, շատ անում։ Չարենցավանցիների հետ հանդիպմանը հայտարարեց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը և խորհուրդ տվեց ծանոթանալ իրենց նախընտրական ծրագրին։ Հենց այնպես գրված բառեր չեն, լավագույն մասնագետների խորհրդով կազմված իրատեսական ծրագիր է։ Բոլոր ձեր դարդ ու ցավերը գիտեն, անմիջապես հնարավորություն պայմաններ կստեղծվի, որ ամեն մեկն էլ իրեն լավը զգա, տղամարդ իրեն հզորը զգա իր ընտանիք մտնելուց, կինն էլ իրեն երջանիկ զգա, կանացի զգա, շփիտը դեմքի չպակասի։ Բարգավաճ Հայաստանը տեր է կանգնելու իր ձայներին, խորհրդարանում էլ կյանքի է կոչելու բոլոր այն ծրագրերը, որոնք լուծելու են առկա խնդիրները, խոստանում է Ծառուկյանը։ Դրա համար նա իր շուրջը հավաքել է այնպիսի անձանց, ովքեր ի վիճակի են դրանք իրականացնել։ Ունենք թիմ, պատրաստված թիմ, համախմբված, լավ մասնագետներ, ոչ թե ծանոթ բարեկամով, այլ հիմնական այն մարդիկ, ով պատրաստակամ են այդ ծանրությունը տանելու և ժողովրդի հոգսը թեթևացնելու։ ԲՀԿ առաջնորդի ամենամեծ երազանքն այն է, որ մարդիկ լավ ապրեն։ Հայաստանում այնպիսի պայմաններ ստեղծվեն, որ ոչ միայն այստեղից չհեռանան, այլև գնացածները վերադառնան։ Բարեկեցիկ երկիր կառուցելու ամենակարևոր նախապայմանը մայիսի 6-ի ընտրություններին մասնակցելն է, համոզված է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը։ Նա ներկաներին հորդորեց անպայման մասնակցել ընտրություններին, չլսել ծանոթ բարեկամներին և քվեարկել այն կուսակցության օգտին, որն իսկապես գործ է անում։ Ազնիվ Կարապետյան, ժամը լրատվական։